Եթե նկատել եք, այս տարի, ի տարբերություն նախորդ տարվա, մենք դեռ աղմուկ չենք ունեցել ճանապարհների վատ վիճակի, նու առնվազն մասսայական աղմուկ չենք ունեցել, էլի, որովհետև եթե էլի նայենք նախորդ տարվա իրավիճակը ու այս տարվա, իրանք իրարից տարբերվում են։ Իսկ տարբերվում են ինչի համար, որովհետև այս տարի թե աշխատանքները մի փոքր ավելի վաղ ենք սկսել և այս տարի լինելու է ավելի շատ աշխատանք փոսային նորոգման մասով։ Մենք շուրջ 1 միլիարդից ավել գումար ենք ծախսելու փոսային նորոգում անելու համար, շուրջ 200 հազար քառակուսի մետր տարածք է իրանից ենթադրում և աշխատանքները արդեն մեկնարկել են։ Այդ մասով էլ, եթե որոշակի հետաքրքրություն կա այդ աշխատանքները լուսաբանելու, սիրով կարող ենք դա կազմակերպել։